Նորընտիր ազգային ժողովի վերջնական կազմը ձևավորված է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այսօր 105 մանդատները պատգամավորներին տրամադրելու մասին արձանագրություն կազմեց։ Այս գործընթացը սակայն առանց սկանդալի չընթացավ։ Խնդիրը Ծառուկյան դաշինքի 31 մանդատներին էր վերաբերում։ Նախորդին, երբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակեց, թե որ պատգամավորների թեկնածուներից են ինքնաբացարկի դիմումներ ստացել, Ծառուկյան դաշինքի մի քանի պատգամավորի թեկնածուներ հայտարարեցին, թե իրենք մանդատներից հրաժարվելու դիմումներ չեն ներկայացրել։ Այսօր արդեն Ծառուկյան դաշինքից ինքնաբացարկի դիմում ներկայացրած 23 թեկնածուներից 12-ը Կենտրոնական ընտրական հանձնաժողովում պահանջեցին իրենց անունից տրված դիմումները չեղարկել և իրենց պատգամավորի մանդատ տալ։ Մուշեղ Սաղաթելյանն ասաց, մամուլից է իմացել, որ իր անունից մանդատից հրաժարվելու դիմում է ներկայացվել ԿԸՀ-ը։ Հարցը ինձ համար մանդատը չի, հարցը հարթարությունն է, որ շատ է խաթարված։ Ծառուկյան դաշինքի թեկնածուներից Խաչիկ Մանուկյանն անգամ Տիգրան Մուկուչյանից խնդրեց ցույց տալ իր անունից ներկայացված ինքնաբացարկի դիմումը։ Չեղարկում եք նախկին ցանկացած հայտարարություն, որը տրվել է, եւ արտահայտում կամ արտահայտություն, որպեսզի ձեզ տրամադրվի ազգային ժողովի պատգամավորի մանդատ։ Այո, շնորհակալություն։ Կարող եմ մի բան ասել։ Կարող եմ իմ դիմումը տեսնել։ Ձեր դիմումը նախկին դիմումը, հա, իհարկե կա գործ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը բոլորի դիմումներն էլ ընդունեց և մանդատ տվեց անցողիկ տեղերում գտնվող 8 թեկնածուներին՝ Նապոլեոն Ազիզյանին, Վահան Կարապետյանին, Արարատ Զուրաբյանին, Խաչիկ Մանուկյանին, Սերգեյ Բագրատյանին, Արտյոմ Ծառուկյանին, Արթուր Մանուկյանին և Հարություն Ղարագյոզյանին, ով ի դեպ ԿԸՀ նիստի կեսին եկավ և հետ վերցրեց իր ինքնաբացարկի դիմումը։ Ինքնաբացարկի դիմումները հետ վերցրած 12 թեկնածուներից 4-ը, ըստ ԿԸՀ նախագահ Տիգրան Մուկուչյանի, անցողիկ տեղերում չէին, այդ պատճառով մանդատներ չստացան։ Եթե մանդատ են ստանում, օրինակ, տարածքային ընտրական ցուցակից, բնական է այնտեղից մանդատ է ստանում ավելի մեծ քվեներ ստացած թեկնածուն։ Եվ եթե օրինակ երկու թեկնածուներ ներկայացրել էին, ենթադրենք, ինքնաբացարկի վերաբերյալ դիմումներ, հետո չեղյալ են հայտարարում իրենց դիմումները, նշանալ եւ այդտեղից էլ կուսակցությունը ունի մեկ մանդատ, ապա ենթադրվում է, որ այդ մանդատը կստանա այն թեկնածուն, ով ավելի շատ քվեներ ունի։ Եվ կային նաև թեկնածուներ, որոնք համապետական ցուցակում էին ընդգրկված, սակայն հերթական համարակալմամբ ավելի ուշ էր նրանց համարները և մինչև նշված համարը ուրեմն մանդատի բաշխում տեղի չի ունեցել։ Այժմ արդեն գործում են այլ կանոններ։ Այս գործընթացից հետո իհարկե ևս հնարավոր է հրաժարվել, բայց արդեն հրաժարվում է պատգամավորի մանդատից, որը բոլորովին այլ ընթացակարգ է նախատեսում։ Ըստ Տիգրան Մուկուչյանի, ինքնաբացարկի մասին դիմումները բոլորը նոտարական վավերացմամբ են եղել։ Դիմումները ներկայացված է եղել, դրանք եղել են նոտարական վավերացմամբ, և հետևաբար, եթե բերվում է նոտարական վավերացմամբ դիմում, տակ առկա է համապատասխան ստորագրություն, հետևաբար որևէ կասկած այն չի կարող հարուցել։ Պատգամավորի թեկնածուներն ասում էին, տեղյակ չեն, թե ինչպես է իրենց անունից գրված ինքնաբացարկի դիմումը հայտնվել ԿԸՀ-ում։ Այսօր ազգային ժողովի մանդատ ստացած Սերգեյ Բագրատյանն օրինակ ասաց, որ գրել է ինքնաբացարկի մի դիմում, սակայն դա վերաբերել է մինչև ընտրությունների օրը իր թեկնածությունից հրաժարվելուն։ Ինքնաբացարկի դիմումը գրվել է մինչև ընտրություն, գրվել է, նպատակը եղել է, որ եթե հանրապետությունից բացակայես կամ 12 թվականին իմ հետ նախադեպ է եղել, ես հանրապետություն չեմ եղել, զանգահարել են, ասել են, որ կարելի է, որ իմ անունից դիմում տանեն Կենտրոնական ընտրական հանձնաժողով, ես համաձայնվել եմ և որևէ խնդիր չի եղել։ Մեզ հետ չեն զրուցել ինքնաբացարկի դիմում ներկայացնելուց։ Դա հնարավորություն և առիթ է տվել, որպեսզի մենք էլ չներկայանանք։ Ձեզ չեն հարցրել և ձեր անունից նման դիմում են։ Ինչի համար է։ Անհարգալից վերաբերմունք։ Ներկայացնող է։ Փորձել եմ, պատասխան չեմ ստացել։ Փորձել եմ կապվել, չեմ կարողացել։ Ում հետ եք փորձել կապվել։ Ձեր նշած անձանց, այո։ Իսկ խմբակցության անդամ կլինեք, հնարավոր է դուրս գաք խմբակցությունից։ Ընթացքում Երևա, այս ընթացքում դեռ որոշում չունեմ։ Գագիկ Ծառուկյանի կամ ԲՀԿ մյուս ղեկավարների հետ։ Ես նման եմ վախեցողի։ Պարոն Բագրատյան, Գագիկ Ծառուկյանի ճգնաժամի մասին, որ հիմա փաստորեն տեսնում եք Բարգավաճ Ծառուկյան դաշինքը։ Սա խոսում է պետության կայացման ընթացքի մասին։ Բայց թե միայն այդ դաշինքում է։ Որ այսինքն, որ մարդիկ համարձակորեն պաշտպանում են իրենց քվեն։ Ժողովրդի կողմից ստացված քվեն չի կարելի մատնել անուշադրության և ոչ ոք այդ իրավունքը չունի։ Եթե քվեն ստացել ես, պետք է պաշտպանես քո քվեն։ Նորընտիր ազգային ժողովի առաջին նիստը մայիսի 18-ին է նշանակված, ազգային ժողովը կունենա 105 պատգամավոր, 58-ը հանրապետականից, 31-ը ծառայության դաշինքից, 9-ը ելքից և 7-ը դաշնակցությունից։